sen hani sakat başını yere kadar bir dökkeli hep devlet ekeledi. Ve kavakatsinere yaz etmen yer topatatım en kavakum. Ha, konkret ayıp kayın kentron hamayın kumayın. Որի ժամանակ ըստ մամուլի տվյալներ մեր երկրի համար մեծ պաշտոնյայի, այսինքն արդեն ժողովի նախագահի մայրը հայախառն, այսինքն այդ հայանքը պետրոնոսել ազերքերի ժեստիկուլացիայի տեսքով, արը եւ կելու միջոցով վիրավորել է քաղաքացիների. Երեք քաղաքային ժողովի նախագահան փորձեց հերթական անգամ մանիպուլացնել, հա, ներկայացնելով որ մայրը վրտոված է, քանի որ վիրավորել է։ Ես նշեցնեմ պարոն Սիմոնյանի, որ ինքը կրթությամբ իրավաբան է եւ վիրավորի դեպքում ոչ թե վիրավորում են, այլ հաղորդում են ներկայացնում հանցագործության մասին։ Տվյալ դեպքում հիմա մենք կազմակերպել ենք քաղաքացիների իրավական օգնություն են ցուցաբերում եւ ովքեր որ ուզում են ծանոթանում են տեսին ենթադրյալ հանցագործության մասին հաղորդում տալու միջոցով, հա, որը նախատեսում է քրեականորեն գրքի երկու հոդվածներ, կարճ ասած մեկը քուլիգանության հոդվածներ, որովհետեւ ենթադրյալ հանցագործությունը տվյալ դեպքում քաղաքն այդ տարել է պարունակում քուլիգանության հարկանիշների, եւ մյուսը նենց հենց վերքով մշակված ներծված եւ երկրորդ սամանդրական դատարան կողմից սամանդրական ճանաչված վիրավորան հայտի 137 կետ մեկ պատիս որ սկավ է, հա, վիրավորական, վիրավորական Հայաստանի անվտանգության եւ բարձրագույն եւ արժանի։